Պարոն Մարուկյան, դուք ընդգրկված եք Սահմանադրական Բարեփոխումների խորհրդի կազմում, որտեղ նաև քննարկվում է Հայաստանի կառավարման համակարգի փոփոխման հնարավորությունը։ Ըստ ձեզ, Հայաստանի Հանրապետության համար կառավարման համակարգի որ ձևը առավել արդյունավետ կլինի և ինչու։ Գիտեք, հանձնաժողովը այս պահին, այսինքն մենք ունենք խորհուրդ, Սահմանադրական Բարեփոխումների խորհուրդ, որը ստեղծել է հանձնաժողով, որը մասնագիտական մարմին է։ Այս պահին խորհուրդն ու հանձնաժողովը միասին չունեն միասնական դիրքորոշում կառավարման ձևի հետ կապված, այդ հարցը մնացել է դեռևս քննարկման առարկա, սակայն մեկ անգամ կարող եմ ասել, որ քվեարկություն է եղել, որը մինչև վերջ ավարտին չհասավ, քվորում չկար, այսինքն ձայները չբարձ չքվեարկեցին իմասը, մեծամասնությունը խորհրդի, խորհրդարանական կառավարման կողմնակիցները, այդ թվում ես, բայց մենք ինչ նկատի ունենք ասելով խորհրդարանական կառավարում։ Մենք այսօրվա կառավարումը նկատի չունենք, սրա մասին շատ ենք խոսել։ Եթեք 15 թվականի սահմանադրությունը ինչի համար է գրվել, եւ մենք ուզում ենք, որ գրվի մի այնպիսի սահմանադրություն, որը կունենա ռեալ խորհրդարանական կառավարում, իր հակակշիռներով, փոխզփումների մեխանիզմներով, եւ այդ իմաստով մեծ բան ունենք անելու այս սահմանադրական խորհրդում։ Բնականաբար նաև կային մարդիկ, ովքեր նախագահական կառավարման կողմնակից են, կիսանախագահական կառավարման կողմնակից են, բայց կարծում եմ այդ հարցերին անդրադառնալը հիմա վաղ է, որովհետև դեռևս այդ հայեցակարգը պետք է գրվի, ներկայացվի։ Սակայն հիմա նաև մենք սկսել ենք մի փուլ, որը վերաբերում է հանրային լսումներին, տարբեր մարմիններում, տարբեր ինստիտուտներում քաղաքացիական հասարակության հանդիպումներ ենք իրականացնում, և լսում ենք մարդկանց, նաև պետք է լսել, ինչ ա ուզում ժողովուրդը, ինչ են ուզում տարբեր մասնագիտական խմբերը, չգիտեմ, իրավապաշտպանները, քաղաքացիական այլ մարմինները, հայրաքելական եկեղեցին, բոլորի կարծիքը մենք հարցնում ենք, և հիմա այդ գործընթացի մեջ ենք։ Եթե կոնկրետ իմ կամ Լուսարո Հայաստան կուսակցության մոտեցումն եք ուզում իմանաք, մենք խորհրդարանական կառավարման կողմնակից ենք։ Ներկայումս ինչ հիմնական բացասական կետեր եք տեսնում խորհրդարանական կառավարման այս համակարգի մեջ։ Գիտեք, շատ ենք խոսել սրա մասին, ես որևէ նոր բան չեմ լինի հիմա, չեմ կարող ասել, որովհետև երբ որ 15 թվականին այս սահմանադրությունը ընդունվում էր, էլ ծրադեմ պայքարել, մանրամասն ներկայացրել, առաջարկել, մեկը ես գոնե շատ կառուցողական եմ եղել, փորձել եմ անպայման ինչ-որ առաջարկներ տեղ հասցնել, շատ ուժեր ուղղակի բոյկոտել են, մենք ամեն ինչ արել ենք, որ մի բան դեպի դրականը փոխենք, բայց չի ստացվել, անկեղծ ասում եմ, չի ստացվել, և հիմա պետքա փորձենք այն ինչ որ այն ժամանակ չի ստացվել, հիմա անենք։ Խոսքը գնում է խորհրդարանի վերահսկողական լծակների մասին, խոսքը գնում է նախագահի լիազորությունների ավելացման մասին, խոսքը գնում է ամբողջ իշխանությունը մեկ մարդու, այսինքն վարչապետի ձեռքում չկենտրոնացնելու մասին, խոսքը գնում է խորհրդարանին հաշվետու դարձնել իրավապահ մարմինները, այն մարմինները, որոնք հիմա համարվում են վարչապետին ենթակա մարմիններ, այսինքն այս ուղղությամբ բազմաթիվ առաջարկներ ունենք ներկայացրած, կամ գոնե մի օրինակ կարող եմ ձեզ ասել, հիմա տեսեք քնիչ հանձնաժողով կա, չէ՞, 44 օրա պատերազմի, այն ժամանակ ես առաջարկում էի, որ քնիչ հանձնաժողովի որոշմամբ հրավիրյալը պարտավոր լինի ներկայանալ, եթե չէ բերման ենթարկել, չկա նման բան, հիմա ում հրավիրում են, ասում չեմ գալիս, այսինքն այս փոփոխությունն է, որ պետքա կյանքի կոչել, որ ունենանք իրական խորհրդանական կառավարում, դրա հետ մեկտեղ պետք է այնպիսի նաև ընտրական օրենսգիրք ընդունել, ընտրական շեմը նվազեցնել, հա, որ չունենք այս 3 ֆրակցիանոց խորհրդարանը, օրինակ 2 ֆրակցիաները բոյկոտում են, և խորհրդարանում մնում է միայն իշխանություն, այսինքն դժվար է բազմազանությունը նաև քաղաքական, այսինքն անելիքներ էս իմաստով շատ կա, տպավորություն կա, թե հանրային պահանջ կարողա չկա կամ բան, բայց եթե խորանանք, տեսնենք, թե ինչ պրոբլեմներ ունենք, և այդ պրոբլեմները որտեղից են ծագում, նույն քաղաքական համակարգի առողջացման հարցերը, հա, այս ամեն ինչը բխում է նաև ճիշտ կառուցակարգեր սահմանադրությունում ամրագրելուց։ 2018-ին իշխանության գալուց հետո վարչապետը երկրի կառավարման համակարգի մասին իրար հակասող դիրքորոշումներ է հայտնել, 21-ի այսպես ասած ռազմական հեղաշրջման փորձին հաջորդած մարտի 1-ին հանրահավաքին չէր բացառել, որ կառավարման կիսանախագահական համակարգի վերադառնալու հարցը դրվի հանրաքվեի, իսկ տարեվերջյան առցանց ասուլիսին արդեն կողմն արտահայտվեց խորհրդարանական ձևից, ըստ ձեզ ինչով է պայմանավորված Նիկոլ Փաշինյանի մտքի փոփոխությունը։ Չեմ կարող ասել, դա պետք է Նիկոլ Փաշինյանին հարցնել, ժամանակ եղել է, որ ես էլ եմ սկսել տատանվել միգուցե նախագահականը կամ կիսանախագահականը ավելի ճիշտ է, բայց վերջին հաշվով այս խորհրդարանական ընտրություններով քաղաքական ճգնաժամը հանգուցալուծելը կարծում եմ բավականին բան փոխեց նաև այն մարդկանց կարծիքի հետ կապված, որ
նախագահական կառավարումն ավելի լավ է, հա։ Այդ սկզբունքը այնտեղ է դրված, որ հաղթողին ամեն ինչ, պարտվողին ոչինչ։ Հիմա այս համակարգում մենք ունենք իրավիճակ, որ այն ուժերը, որոնք որ պարտվում են, ստանում են ինչ-որ մանդատներ, հա, խորհրդանական կառավարման մի մաս են, եւ երի իշխանության մաս են, կապ չունի որ ընդդիմադիր են, իշխանության մի մաս են, օրենսդիր իշխանության մի մաս են։ Նախագահական կառավարման համակարգում նման հնարավորություն մենք չունենք։ Մեկը հաղթում է, ընտրվում է նախագահ, միայնակ ձևավորում է ամեն ինչ, եւ թեկուզ երկրորդ տեղ ընկած նախագահի թեկնածուն, հա, մնում է ձեռնունայն, հավաքելով օրինակ ընտրողների քվեների թեկուզ 1/3-ը կամ էլ ավելի։ Հետեւաբար այստեղ մենք խնդիր ենք տեսնում, եւ այս խնդիրը ըստ էության լուծվելա խորհրդանական կառավարման դեպի մեկ քայլ անելով, որտեղ կրկնում եմ, սա ամբողջական խորհրդանական կառավարում չի, այստեղ ավելի շատ վարչապետական կառավարում ունենք, եւ հետեւաբար պետք է գնանք նրան, որ ունենանք ռեալ ներառական քաղաքական համակարգի տրամաբանությամբ գործող խորհրդանական կառավարում։ Ուժեր կան, որ նշում են, որ խորհրդանական համակարգով, երբ որ շարժվում է պետությունը, որոշակի, այսպես ասած, պատերազմական օրինակ գործողությունների դեպքում որոշումները առավել ուշ են կայացվում, եւ մեզ ձեռնտու է, որպեսզի լինենք նախագահական պետություն։ Այդ առումով ինչ կասեք։ Գիտեք, պատերազմի ժամանակ որոշումները օպերատիվ են կայացվում բոլոր կառավարման համակարգերում։ Այստեղ կառավարման արդյունավետության հարցը ոչ թե համանդրական կառավարման ֆորմատների, հա, եւ այդ իմաստով սխալ փաստար կա, որովհետեւ պատերազմը կա, հա, եթե երկիրը պատերազմը հայտարարել, ուրեմն այդ պահին կա գլխավոր գերագույն հրամանատար, եթե ագրեսիա կա մեր նկատմամբ, էլի կա գերագույն գլխավոր հրամանատար, այսինքն այդ որոշումներն օպերատիվ կայացվում են։ Խորհրդանը այդ մասով, օրինակ, տեսեք, ռազմական դրություն հայտարարվեց սեպտեմբերի 27-ին, երբ որ պատերազմը սկսեց, կառավարությունը անմիջապես նիստ հրավիրեց եւ հայտարարեց ռազմական դրություն եւ ամբողջական զորահավաք։ Խորհրդանի դերը այդտեղ զուտ այն էր, որ հատուկ նիստ գումարեց եւ ընդունեց իգիտություն, այսինքն չեղարկման վերաբերյալ անգամ նախաձեռնություններ չեղան։ Եվ այդ իմաստով ոչնչով չի խանգարվել օպերատիվ որոշումների կայացմանը։ Եվ ըստ ձեզ այսօրվա իշխանությանը կառավարման որ համակարգն է առավել ձեռնտու եւ ինչու։ Ես հանձնաժողովում չեմ ներկայացնում իշխանություններին, ես մեր կուսակցության դիրքորոշում ասացի։ Հանձնաժողովում իշխանության ներկայացուցիչները որևէ ուղղության կամ սահմանադրությունը փոխելու դեպի կիսանախագահական կամ նախագահականի կարծիք չեն արտահայտել, եթե չեմ սխալվում, հիմնականում խորհրդանական կառավարման կողմնակիցներն են։ Շնորհակալ ենք։ Ես էլ եմ շնորհակալ։